Օվկիանոսի հատակը մեր մոլորակի ամենամեծ արխիվն է, մի վայր, որտեղ ժամանակը կարծես կանգ է առել։ 10,000 մետր խորության վրա ճնշումն այնքան ահռելի է, որ կալցիումը լուծվում է, թույլ չտալով որևէ կառուցվածքի պահպանել իր նախնական տեսքը։ Գիտնականները հայտնաբերել են հսկա ամֆիպոդների, որոնք սնվում են ծովային ձյունով։ Դա վերևից ընկնող օրգանական նստվածք է, հազարամյակների պատմություն ունեցող մասնիկներ, որոնք դանդաղ իջնում են անդունդ։ Այս արարածների բջիջներում կան պիեզոլիտներ, հատուկ մոլեկուլներ, որոնք թույլ չեն տալիս սպիտակուցներին ջախջախվել 8 տոննա ճնշման տակ։ Բացարձակ սառնության և դանդաղ նյութափոխանակության շնորհիվ նրանք կարող են ապրել դարերով, դառնալով օվկիանոսի լուռ վկաները։ Մենք չգիտենք, թե ինչ է թաքնված ավելի խորը քարանձավներում։ Միգուցե այնտեղ կան արարածներ, որոնց համար մարդկային քաղաքակրթությունը ընդամենը մեկ ակնթարթ է։ Մենք չենք ուսումնասիրում օվկիանոսը, մենք ներխուժում ենք մի աշխարհ, որը սովոր է գոյատևել առանց մեզ։